Ողջունում եմ ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, թարմ ուղեղովն ենք մենք սկսում, այսօր հյուրընկալել եմ քաղաքական վերլուծաբան Արմեն Հովանիսյանին, երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանը կաշխատի։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք, բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Թուրքիայի նախագահի հայտարարությունից կուզենայի սկսել, նա հայտարարել է, որ Սիրիայի հյուսիսում արդեն սկսում են հակահաբեկչական գործողությունների մասին է հայտարարությունը, այսպես ասած, հասկանանք, թե սա ինչ հետևանքներ ընդհանուր կարող է տարածաշրջանի համար ունենալ։ Եթե այդ գործողությունների թիրախը, ահակաբեկչական բառը արդեն հուշում է, որ թիրախը քրդերն են, որտեղ Թուրքիայի տեսակետից քրդերն են հենց քրդական բավարարական կուսակցությունն է, կոնե նեղի մաստով, հա, ահակաբեկչական կազմավորում, սա կարելի է շահկապել Շվեդիային ներկայացված այն պահանջի հետ, որ պետք է ԿԲԿ-ն փաստորեն օրենքից դուրս հայտարարվի Շվեդիայում։ Իսկ Շվեդիայում ԿԲԿ-ն ոչ միայն օրենքից դուրս չէ, կարելի ասել, դա համաշխարհային կենտրոնն է կառավարման ԿԲԿ-ի կենտրոններից մեկն է։ Մոտարապես, ինչպես մի որոշ ժամանակ պատմական Լիբանանը հայ քաղաքական կուսակցությունների կենտրոնն էր համաշխարհային, և այստեղ ցույց է տալիս, որ անողոք է լինելու քրդական բավարարական կուսակցության և դրա հետ հարակից ԵՊԳ-ը և այլն այդ բոլոր կազմակերպությունների դեմ, մյուս կողմից փորձում է իրենով լրացնել այն նիշան, որ ազատվում է Ռուսաստանի թուլացումով նաև Սիրիայում։ Այսինքն, Էրդողանը ինչպես միշտ ակտիվ քաղաքականություն է դրսևորում, ես կարծում եմ, որ դա կարելի է նաև շահկապել գալիք ընտրությունների հետ Թուրքիայում։ Ընդհանրապես շատ հետաքրքիր է դիտարկել, որն է տարբերությունը, ասենք, Թուրքիայի, Հունգարիայի, Ադրբեջանից և Ռուսաստանից, չնայած ես հակված եմ բոլոր չորս լիդերներին շատ բաներով իրար նմանացնել, թե աշխարհընկալումով, թե պահվածքով, թե նույնիսկ փոխադարձ կապերով, հա, մերձեցնել իրենց էլեկտորալ ժողովրդավարության պայմաններում, եթե այն ինչ-ինչ պատճառներով կա, ինչպես Հունգարիանը և Թուրքիան, բոլոր դեպքերում ղեկավարը մի քիչ այլ կերպ է ստիպված իրեն պահել, քան ուղղակի ավտոկրատիաներում, ինչպիսին է Ռուսաստանը և Ադրբեջանը։ Այսինքն, միևնույն հանգամանքներում, միևնույն տիպի մարդիկ ստիպված են այլ կերպ վարվել։ Հիմա Էրդողանը գիտի, որ հարցումները իրոք ինչ են, բավական ցածր վարկանիշ ունի, ընդդիմության միասնական թեկնածուն անանուն հնարավոր ըստ հարցումների հաղթում է առաջի փուլում, եթե այսօր լինեն ընտրությունները, եւ այլն եւ այլն, եւ պետք է բոլոր այդ կայսերական ժողովուրդները, պոստկայսերական ռուսները, թուրքերը ընդհանրապես այդպեսի կամտայնություն ժողովրդական, որ եթե մենք ունենք արդ մեր պրեստիժը որպես կայսրություն, որպես պետություն բարձր է, եւ մենք ինչ որ մի բան անում ենք, Սիրիայ ենք վերցնում, Ղրիմ ենք վերցնում, ապա թող մի քիչ էլ ներքին կյանքում տնտեսական եւ այլն առումով խնդիրներ ունենանք, որտեղ կարևորը դա պետության պրեստիժն է, ոչ թե քաղաքացիների քաղաքացիների կենսամակարդակը եւ այլն, եւ այստեղ ես կարծում եմ, սա նաեւ ըստ Էրդողանի փոքր հաղթական պատերազմ է ընտրությունների նախորդին։ Ամեն դեպքում, պարոն Հովանիսյան, եթե պատկերացնենք, որ ընտրությունների արդյունքներով Էրդողանը հաջողություն չի գրանցում, հետևանքները ինչպիսին կլինեն։ Շատ հետաքրքիր բան է ստացվում, որտեվ քեմալական բլոկը, հիմա դա երկու կուսակցությունից է կախված, խորհրդարանական մեծամասնություն կազմելու հնարավորություն կարծես թե չունի, եթե խորհրդարանական ընտրություններ նույնպես լինեն, ուզած չուզած պետք է հենվի քրդական կուսակցության վրա։ Եթե նույնիսկ քրդական կուսակցությունը չի մտնում կոալիցիայի մեջ, դա կոչվում է արտաքին աջակցություն, այսինքն առանց իր արտաքին աջակցության, առանց իր քվեարկումների անհնար է ա կազմել կառավարություն, բ այդ կառավարությունը գործել որևէ կերպ։ Սա նշանակում է, որ կուրսը ժողովրդավարացման ներքին ազգային փոքրամասնությունների իրավունքների բարձրացման, ուզած չուզած, այնտեղ այնպես չի, որ քեմալիստները մեր աչքի լույսն են և իրենք իսկապես ժողովրդավար են, բան, հիշենք, որ քրդության կրիմինալիզացիա, նույնիսկ քուրդ անվանման, հենց քեմալիստների արածն է, բայց ուզած չուզած իրենք գնալու են որոշակի զիջումների այդ առումով։
Այստեղ դա նաև օգտագործում է հակառակ կոալիցիան, այսինքն նացիոնալիստները եւ Էրդողանի կուսակցությունը, ասում են, որ մեր պարտությունը հավասարազոր է, որ գալու են հակապետական ուժեր եւ այսպես մեր երկիրը տալու են քրդերին, ազգային փոքրամասնություններին, հայերին, սա շատ կարեւոր է։ Սա կարևոր գործոն է, բայց կարծում եմ տնտեսական գործոնը բոլոր դեպքերում մեծ դեր է խաղալու, որովհետև կենսա վակարդակը Թուրքիայի, թուրքերի, որոնք սովորեցին վերջի 20 տարում բավական բարձր կենսա մակարդակով ապրել, հիմա կտրուկ անկում է, բավական հստակ և դեռ թունելի վերջում լույսը չի երևում։ Ամբողջ աշխարհում, չէ՞ այդ իրավիճակը։ Այո, բայց Թուրքիայում կան հավելյալ գործոններ, օրինակ կարողաց ռուս եւ ուկրաինացի տուրիստների հետ, որտեղ միլիոնավոր եվրոսներ եւ ուկրաինացիներ օրինակի համար գալիս էին Թուրքիա եւ այլն, այնտեղ կան ներբություններ, շուկաներ են փակվում թուրքական ապրանքների համար, թուրքական շինարարական բիզնեսը ստիպված Ռուսաստանում շատ տեղերում սառեցվում է, դա միլիարդավոր եւ միլիարդավոր դոլարներ են։ Քանի որ ռուսների եւ ուկրաինացիների մասին խոսեցիք, մի հարց առաջացավ իմ մոտ. ինչքան ժամանակ է պատերազմի արդյունքում թե Ռուսաստանից թե Ուկրաինայից մարդիկ են գալիս Հայաստան եւ դրա ֆոնին Հայաստանում բարձրանում են վարձակալությունները, բավականին, այսպես ասած, տեղի բնակչության համար խնդիրներ են առաջանում։ Կարող է այս ամենը ազդել նրա վրա, որ Հայաստանից արդեն հոսք սկսվի դեպի դուրս։ Մարդիկ վարձակալության գին, եթե չեն կարող Հայաստանում գալ, հաստատ ուր որ գնան ավելի բարձր լինելու, արեք այն երկրները, որտեղ ավելի ցածր կան Հայաստանում, շատ ավելի վատ է կյանքը, քան Հայաստանում, այնտեղ գնալը իմաստ չունի։ Ես կարծեմ, որ դեպի Ռուսաստան հոսք ամենայն դեպս մարդկային խոհեմության, հա, շրջանակներում չի տեղավորվում, որտեղ Ռուսաստանում իվրավիճակը անընդհատ վատանալու է եւ կտրուկ եւ շատ երկարատև։ Բայց ես լիովին համամիտ եմ, որ պետք է դա դիտարկել որպես չարաշահում։ Այստեղ խնդիրը որն է պետք է ճարավա, նայեք, եթե չարաշահում են կոնկրետ 2-3 1 կամ 2 կամ 3 ընկերություն, դա կարող է քնվել օրինական կարգով եւ համանախապակումներ մցվել։ Այո։ Իստեղ մենք ունենք, եւ սա տնտեսության մեջ շատ հետաքրքիր ֆենոմեն է, տասնյակ հազարավոր մարդկանց չպայմանավորված, բայց նույն տրամաբանությունից բխող գործողություններն, ընդհանրապես բիհևորիստիկան, այսինքն մարդկանց պահվածքը տնտեսական, դա մի ամբողջ գիտական ճյուղ է, որի համար Նոբելյան մրցանակներ են մարդիկ ստացել եւ այլն։ Սա շատ հետաքրքիր բան է։ Այստեղ ո՞ր մեկին անես։ Դրա համար հնարավոր է, ասենք, համանախապակումներ մցվեն, բայց ամենակարևորը, որ ես ասեմ, որ մենք հայերս թուղթ գիր կնիք սիրող ժողովուրդ ենք։ Եթե պայմանագրեր լինեին եւ այդ վարձակալությունը չխնային 10% պետական հարկը եւ լինեն պայմանագրեր, եթե դու ունես պայմանագիր, քեզ տնից անելը այդքան հեշտ չի, այսինքն պետությունը իր ողջ կարողությամբ կանգնած է պայմանագրի երկու կողմերի իրավունքները պաշտպանելու, այդ թվում նաեւ վարձակալողի իրավունքները։ Եվ ասեմ, պետության թերացումն է հետևաբար դա։ Եվ պետության եւ քաղաքացիների ցածր իրավագիտակցությունը։ Ես նույնիսկ գիտեմ, որ մարդիկ, ասենք, ռեստորաններ եւ սրճարաններ են վեցրել եւ տարիներով աշխատացել առանց որևէ փաստաթղթավորման։ Եվ հետո կանգնել են այն խնդրի առաջ, որ այն ներդրումները, որ արդեն արել են, առոչինչ են, որտեւ իրենք չեն տերը։ Եվ այլն, մենք պետք է սովորենք մեր հարաբերությունները օրինականացնել։ Եվ այդ առումով, եթե ասենք, մեկից ես վարձակալ եմ բնակարան, եւ ով էլ գա եւ մեծ գումարներ առաջարկի, նախ ես պետք է կոմպենսացիա ստանամ։ Երկրորդը պետք է մերժելու կամ մի քանի ամիս ժամանակ վանջելու իրավունք ունենամ։ Այնինչ որ ցավոք մեր մոտ չկա։ Կոչեր անել բարոյականության խղճի եւ այլն ես իմ վրա չեմ վերցնի, որովհետեւ դա հիմա մարդիկ այն են, ինչ որ կան։ Ավելին սпасել չեն կարող։ Մինչև հասնենք մեր ներքաղաքական իրավիճակին, կուզենայի մի փոքրել խոսենք ռուս-ուկրաինական պատերազմից։ Այս պահի դրությամբ, ձեր տպավորությամբ դեռևս ինչքան ժամանակ սպասենք զարգացումների, սրացումների, եւ արդյոք Պուտինը ինչ-որ հստակ ծրագիր ունի այս պահին։ Աշխարհը շանտաժի ծրագիր ունի բոլոր հնարավոր միջոցներով,
այդվում միջուկային շանտաժը բավական երկար աշխատեց, հիմա սովի շանտաժը, որ ծորենը պաստորեն ուկրաինական և ռուսական ծորենը շուկաներ չեն մտնի և աշխարում կսկսիսով, ասեմ, որ աշխարում սովը չգիտեմ, բայց որ աղքատ երկրներում, օրինակ Աֆրիկայում և այլն, միլիոնավոր մարդիկ սովամահության եզին կկանգնեն այս տարի, դա փաստ է արդեն, փաստ է։ Եվ նույնիսկ հնարավորություն չի լինի նրանց օգնելու, որովհետև պետք է այդ այլ խոսքը դրամամիջոցների պակասի մասին չէ, այլ բուն հենց այդ մթերքի պակասի խնդիրը։ Սա մեկ, սովը, հումանիտար կատաստրոֆաները, այսինքն Լավրովը խոսում է առողջապահության միջազգային կազմակերպության ղեկավարի հետ և ասում է, որ եթե ուկրաինացիները շարունակեն դիմադրությունը, կսկսեն համաճարակներ, օրինակի համար։ Այսինքն շանտաժ բոլոր հնարավոր միջոցներով, փախստականներով և այլն և այլն, դա այդ ոչն է, սա է, որ փափկասում թույլ արևմուտքը կզիջի և ծնկի կկանգնի Ռուսաստանի առջև և կընդունի իրենց, ինչպես իրենք են համարում, օրինական և լիովին հասկանալի պահանջները։ Գոնե մասամբ, Ուկրաինան ամբողջությամբ վերցնելու գաղափարից կարծես թե այս փուլում հրաժարվել են, բայց իրենց տարածքային ձեռբերումների օրինականացումը պահանջում են, այս փուլում այդքանն է, բայց ես կարծում ինչ կարծում եմ սրացում, շատ շուտով կարող է լինել սրացում, աշնանը կլինի շատ սուր բնականաբար, և եթե չավարտվի պատերազմը աշնանը, ապա գարունը կլինի վերջի փուլը իմ կարծիքով սրացման, եթե իհարկե կողմերը չգնան հրադադարի փաստացի կամ օրինականացված հրադադարի, փաստաթղթավորված հրադադարի, և սա չնմանվի հայ-ադրբեջանական բախմանը մինչ 2020 թվականը։ Սովորաբար աշխարհում պատերազմները կանգնեցնում են կամ արևմուտքի կողմից, կամ էլ Ռուսաստանն է փորձում միջամտությամբ այդ ամենը իրականացնել։ Այս դեպքում կա ինչ-որ կողմ, որը կկարողանա որպես երրորդ միջնորդ։ Թուրքիան է իրեն առաջարկում բազմիցս և գերեկել է կրկնել, որ հույս ունի, որ Ստամբուլում կլինի հանդիպում ևս մեկ։ Դա իհարկե Թուրքիայի միջազգային դերը և կտրուկ կբարձացնի, այդվում նաև Էրդողանի դիվիդենդները ներքին և արտաքին շուկայում, կար այդպեսի փորձում է հին Եվրոպան այսպես կոչված միջնորդի դեր ստանձներ իր վրա, այդ զանգերը Պուտինին և ժամերով խոսել է հետը Մակրոնի, Շտոլցի, Մատեի և այլն, դա հենց այդ միջնորդության փորձ է։ Կարծես թե իրենք ուզում են ասեն, որ մի կողմը անգլոսաքսոնական աշխարհն է իր արևելաեվրոպական դաշնակիցներով, և մյուս կողմից էլ դուք եք, իսկ մենք չենք ուզում պատերազմ, մենք ուզում ենք խաղաղություն, ինչ է առաջարկում այդ մասը արևմուտքի, մոտավորապես պարզ է, որոշ տարածքներ զիջելով ռուսներին և չեզոք կարգավիճակ հայտարարելով, Ուկրաինան շահում է ապրելու և գոյություն ունենալու իրավունք, բայց այսօր գերակշռում է անգլոսաքսոնական տեսակետը, որ դա ընդամենը նախերգանքի հաջորդ պատերազմի, որ միակ միջոցը դա Ռուսաստանին պատերազմի դաշտում ճարջախելն է և Ռուսաստանի վզին փաթաթել այնպիսի կարգեր և այնպիսի կարգավորումներ, որոնք բխում են Ռուսաստանի պարտությունից, ճարջախիչ պարտությունից, և այդ լենդլիզը և ամեն ինչը հենց այնպես չէ, դա հենց փաստորեն հաշվարկ է, որ ուկրաինական բանակը պետք է կարողանա կռվի դաշտում բացահայտ առավելության հասնել ռուսական բանակի նկատմամբ։ Պարոն Հովանիսյան, ամեն դեպքում պատկերացնենք, որ ձեր ասած տվյալներով մինչև սեպտեմբեր երկարում եմ հաջորդ գարնանը նոր ինչ-որ եզրահանգման են գալիս, ինչ ավարտ ունեցավ ես ամենը, այդ ընթացքում արդյոք քաղաքացիական պատերազմ չի փորձի հրահրել, այսինքն այդ փորձը չի արվի, բնակչությանը բնական է, որ հոգնեցնում է այդ իրավիճակը ամեն օր, մինչև 100 և ավելի զոհեր, վիրավորներ։ Ուկրաինացի ժողովուրդը պատրաստ է գինը տալ, թեկուզ ռուսական կողմից։ Եվ ուկրաինական ժողովուրդը այնպես չի, որ շատ վատ վիճակում է, իհարկե այնտեղ, որտեղ գրմեն կռիվներ և այնտեղ, որտեղ ռուսական բանակը մտել է, մենք տեսնում ենք ինչեր է կատարվում և կատարվել,
բայց այն այդ թվում այն երկրների կողմից, որոնք որպես չափավոր են հանդես գալիս, ահռելի օգնությունը, որ տրվում է այսօր Ուկրաինային, հնարավորություն է տալիս իրենց փաստորեն բավական բարձր մակարդակ, չսամատի Սիրիայի ժողովրդի հետ կամ եւ այլն գոյություն ունենալ, իհարկե դա էլ կհոգնեցնի, բայց ես այսպիսի պատերազմի համար մեկ տարին շատ չի, ասենք մեկ տարած մի քիչ ավել, եթե պարզ լինի, որքանով կստացվի, իհարկե ոչ ոք չի կարող ասել, դիմանալ այս հարձակմանը որոշ տարածքներ զիջելով, հատկապես Լուգանսկի շրջանում, ես կարծեմ ուկրաինացիները լիովին համակերպվել են, որ Լուգանսկի մարզը ամբողջությամբ օկուպացնելու է Ռուսաստանը, սակայն իրենք փորձում են ամեն քաղաքի համար կռիվները երկարացնել մի քանի օր եւ այլն եւ այլն, որպեսզի դանդաղեցնել, որպեսզի ռուսները հնարություն ստանան այդտեղից հանել զորքը եւ մտնել այլ ուղություններով, սա մի կողմն է, Խերսոնի, Խարկովի ուղությամբ ուկրաինական զորքի կոնցենտրացիա, եւ մենք տեսնենք նույնիսկ արդեն հակարձակման փորձեր, տեղ-տեղ նույնիսկ հասել են նախկին ռուս-ուկրաինական սահմանին, այսինքն խնդիրը նա է, որ դիմանալ հարվածին, որքան հնարավոր է թանկ նստեցնել այդ հարվածը ռուսների վրա, թուլացնել իրենց պոտենցիալը ռազմական եւ տեխնիկական եւ մարդկային եւ հոգեբանական եւ ցանկացած, եւ հասնել հակահարձակման, առաջին հերթին ազատագրելով Զապորոժիայի, Խերսոնի, Խարկովի մարզի տարածքները, եւ հնարավորինս հաստել մինչև նախապատերազմյան ԴՆՌ, ԼՆՌ սահմանը գոնե։ Ես կարծում եմ, որ այստեղ իմ հետ համամիտ չեն, գուցե շատ ավելի կոմպետենտ իմ ընկերները ռազմական գործից, որ ուկրաինացիները փորձեն անելու վեցնել Ղրիմը, իմ ընկերները կրկնում ինձ ավելի կոմպետենտ գտնում են, որ հազիվ թե այդպեսի բան լինի, կապրենք կտեսնենք։ Կանք Հայաստան, հասնենք մեզ, տեսնենք ինչ է կատարվում այստեղ, սահմանագծման և սահմանազատման հանձնաժողովները ձևավորվեցին և եղավ առաջին հանդիպումը, իշխանությունները կարծես թե բավականին արդյունավետ են գնահատում առաջին հանդիպման արդյունքները, իրականում արդյոք այն ինչ որ կատարվում է այդ քննարկման ժամանակ և այն ինչ կատարվում է սահմանին համապատասխանում են իրար։ Համապատասխանում է այն առումով, որ կա ադրբեջանական ճնշում և կա բացարձակապես կրավորական պասիվ պահվածք Հայաստանի, ոչինչ չի փոխվել։ Իշխանությունը հայտարարում է, որ հենց այսպիսի բանակցությունների շնորհիվ պիտի այդ ճնշումները թուլանան, որ այս բանակցությունների հիմնական շահը այս բանակցություններից մեր կողմի այն է, որ բռնություն կիրառելու Ադրբեջանի հնարավորությունները սահմանափակում է։ Հիմա որքանով է սահմանափակում, չեմ կարող ասել, մենք զոհել ունենք, բայց մյուս կողմից էլ իսկապես զինվորական ակցիաներ, այսպես են լայված, սա մի փամփուշտ է, որը մեր հայտարարությունն է նաև երկու պատճառով, որ ա, ինչի պիտի վերանի մեջ ադրբեջանական զենքի հասանելիության տարածքում մեր զինվորները վրաններում գտնվեն, սա խայտարակ պաստ է, ինչ ուզում է արդարանան, սա խայտարակ պաստ է, և երկրորդը ոտքից վիրավերումը, ինչու պետք է բերի այսպեսի ողբերգական հետևանքներ, ինչպես է դրված առաջին օգնության գործը հայկական բանակում, սա երկրորդ խնդիրն է, որովհետև այսօրվա պատերազմներում հիմնական զոհերի մեծ մասը դա առաջին օգնության անորակ կամ ուշացած լինելուց է գալիս, կամ բացակայությունից, և սա մի օրինակ է, սա ցույց է տալիս, որ մենք ընդհանրապես չենք պատրաստվում նույնիսկ ոչ թե պատերազմի կամ եւ այլն, այլ տարերական ինքնապաշտպանության չենք պատրաստվում, և հավատում ենք, որ ադրբեջանական կողմը այնպես կկրթանա հանկարծ, որ ինքը իրենց կամոք կամավոր կդադարեն այդ պրովոկացիաները և այդ արյունահեղությունը։ Ինչ վերաբերում է արդյունքներին, դե եկեք ոչ ակրավի դեր կատարեմ, ոչ գովեմ, արդյունքը ցույց կտա վերջնական, եթե այնպես սահմանազատումը այնպես անցնի, որ ոչ մի հայ գյուղ չդատարկվի հայկական, իսկ դա կարող է լինել օրինակ ջրից կտրվելու պատճառով, արոտավայրը օտարվելու պատճառով, պարտադիր չէ, որ գյուղ մտնեն ադրբեջանցիները, կհամարենք, որ այդքան էլ վատ չպրծան։
Արդյոք ընդդիմության այսօրվա պայքարը ինչ-որ կերպ ազդում է արտաքին դաշտում ղեկավարների հանդիպումների քննարկումների վրա։ Օրակարգ հետառումով կարող է փոխել ընդդիմությունը։ Օրակարգ փոխել չի կարող, բայց երևի թե ազդում է, իհարկե ազդում է։ Ինչի իմաստով է դա։ Եվ այն առումով նաև, որ եթե դեսպանները արդեն օտար երկրա եւ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության ինչ որ գնահատականներ են տալիս եւ այլն, այս ամենը ինչ որ կոչերով ցույց է տալիս, որ իրենց աչք իրենք տեսնում են այդ ամենը, հա, սա մեկ բացասական ազդեցություն էլ կարող է ունենա, որ հայ-ռուսական բանակցություններում եւ շփումներում ռուսների լեզուն կոպիտ ասած երկարում է, որովհետեւ եթե քո միակ հզոր եւ կարող ընդդիմությունը էլ ավելի ռուսամետ է, քան գործող կառավարությունը, ապա կառավարությունը փախնելու տեղ չունի եւ պետք է զիջումների գնալ, ազդում է նաեւ արևմուտքի այդ բանակցությունների վրա։ Ես չեմ կարող պնդել, որ ազդեցությունը բոլոր հարցերում բացասական է, բայց բացասական պահեր չտեսնել չեմ կարող։ Ընդհանուր առմամբ ընդդիմության պայքարը այսքան ժամանակ է ընթանում է, դուք ո՞նց եք գնահատում, դինամիկա տեսնում եք, պարոն Հովանեսյան։ Ես տեսնեմ մարմնի դինամիկա, թող ներեն ինձ, մարդիկ ում ես հարգում եմ, թող ներեն այն քաղաքացիները, որ ես ամինչին հավատում են, դա իրենց իրավունքն է, բայց ավաղ ես մարմնի դինամիկա եմ տեսնում։ Մինչև երբ կձգվի այս պայքարը, չեմ կարող ասել, բայց ոչինչ ավերջ չէ։ Այդ իմաստով մի հարց էլ, արդյոք եթե ամեն դեպքում արդյունքները չգոհացնեն ընդդիմության ներկայացուցիչներին, վերադարձ ազգային ժողով կլինի թե ոչ։ Ես փորձել եմ նույնիսկ իրենցից դա իմանալ, պատկերացրեք, որ միանշանակ պատասխան ոչինչ չի կարող ընդ։ Գուցե կա ինչ-որ որոշում, բայց այսպես վերջնական շարադրված որոշում չկա։ Ես հակված եմ կարծելու, որ Հայաստան դաշինք կվերադառնա, իսկ պատիվ ունեմ, հնարավոր է ավելի շուտ չի վերադառնա, քան կվերադառնա։ Իսկ ի՞նչն է խնդիրը, որ դինամիկա աճելու չկա, այն, որ չկա հստակ կերպարով կառաջնորդի է շարժումը։ Դա խնդիրը դա չի, դա էլ է խնդիր, իհարկե, բայց դա պատճառ է, բայց հիմնական արդյունքը պետք է լիներ նա, որ անդադ պետք է աճապեր, ապրեր սա։ Այսպեսի շարժումը, եւ մենք դա կարող Լևոն Տեր-Պետրոսյանի շարժումից էլ հիշենք, կամ աճ են ապրում, կամ այս կամ այն արագությամբ մաշում են։ Սա այսպեսի տրամաբանություն։ Երեք մեր եթերում հյուրերից մեկը նշեց, որ պետք չէ համեմատել 18 թվականի հետ, կարելի է համեմատել 88-ի հետ։ 88 թվականին ես դպրոցական բարձրադասարանցի դասերի հաշվին ավաղ չէի բացթողում ոչ մի միտինգ, եւ դա եւ դինամիկայի եւ դեմոգրաֆիայի տեսակետից մի քիչ դժվար համատելի բան է, անկեղծ ասել, թող չնեղանամ, բայց ես սա համարենք իմ պարզապես անձնական տպավորություններով այսպես ուղղորդված կարծիք։ Մի հարց էլ, պարոն Հովանեսյան, եւ մեր եթերաժամանակը ավարտին է մոտենում, այն ձևաչափը, որ այսօր գործում է Միշելի միջնորդությամբ, դրան որքանով է կողմ ռուսական կողմը։ Բացահայտ դեմ արտահայտվել չի կարող, բայց խանդը եւ վախը, որ իրենց ընդհանրապես դուրս կթողեն գործընթացից, կա։ Ամենակարևորը ոչ թե որպեսի այն տապալվի եւ չլինի, ուցե այդպեսի նպատակ Ռուսաստանը չի դնում, Ռուսաստանը դնում է նպատակ, որ ոչ մի կարևոր որոշում սկզբունքորեն, նույնիսկ որոշում, որի հետ ինքը համաձայն է, չկայացվի, այդ ձևաչափով առանց իրեն չկայացվի, դա կարևոր է առաջինը, եւ երկրորդը շատ ավելի մեծ այսպես նախածակ կտրությամբ Ռուսաստանը հետևում է, որպեսի որևէ որոշում, որը հակասում է երրակողմ ձևաչափին, երրակողմ պայմանավորվածություններին, չլինի, որովհետև դա արդեն ազգային, եթե նա պրեստիժի հարց է, ազգային պրեստիժի, ապա սա արդեն ազգային անվտանգության հարց է իրենց համար։ Եվ իրենք այսպես բան կան, ոնց որ հարսանիքներում բան լինում են հյուրեր, որոնք
ողջ ընթացքում, ասենք, ամեն ինչին խանգարում են, եւ այլն անհանգստություն են մտցնում, խնդիրներ են ստեղծում բոլորի համար։ Ռուսաստանը իրեն պահելու է այդպես եւ աշխատելու է լարման մեջ պահել գործընթացի բոլոր մասնակիցներին։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ Թարմուղեղովներ մեր եթերում զրուցեցի քաղաքական վերլուծաբան Արմեն Հովանեսյանի հետ, տաղավարում աշխատեց Մոնիկա Մամյանը։ Կհանդիպենք վաղը։ Հաջողություն։